բոլորին, ձեզ հետ ես եմ ստեր Սառը ու կներեք ձայնից խզվածության համար, ուղղակի ես հիմա հիվանդ եմ ու ի վիճակի չէի վիդեոնի կարելու, բայց այդպես ստացվեց հանգամանքների բերումով։ Գիտեմ, որ հիմա շատերը սպասում էիք ուրախ վիդեոյի, այսինքն մրցույթի ամփոփմանը, բայց պատճառ կար դրա համար, այդ վիդեոն կլինի մի օր ուշացումով։ Հիմա YouTube-ում շատ մարդիկ իրարից վերցում են չելենջներ ու հիմա զարգացած են չելենջները, ակտուալ են։ Օրինակ մեկից նայում ես չելենջը ու մտածում ես, որ հա հետաքրքիր է, ես էլ նկարեմ։ Բայց ես ճիշտ չեմ համարում այն, որ դու նկարես չելենջ ու ասես, որ դու ես օրինել, եւ որ դու չես օրինել։ Հենց իմ հետ եղել այդ դեպքը ու դրա համար էլ ես նկարում եմ այս վիդեոն ու ուզում եմ պատմել ձեզ դրա մասին։ Դա եղել է իմ հետ հենց այսօր։ Այն մարդիկ, ովքեր ինձ հետևում են 1000 բաժանորդից, կհիշեմ, որ իմ շատ սիմերի ժամանակ ես պատմում եմ իմ ապագա մտքերի մասին։ Դուք իմ սիրելի բաժանորդներին հարցնում եք՝ դու ի՞նչ նորմություն ես ուզում մտցնել YouTube-ը, ի՞նչ նոր մտքեր ունես ապագայի համար։ Ես էլ խելոքս պատմում եմ ձեզ դրա մասին, մտածելով, որ շատերդ բարեք, կա տենց բան, ուղղակի որոշները իրանց սենց ասած վատ են դրսևորում, օգտվելով առիթից, որ հա լավ չելենջ է, վերցնում են նկարում են սեփականացնելով։ Կհիշեք, որ իմ ստիմերի ժամանակ ես ասում էի, որ ես ուզում եմ նկարել հենց հանգեր չելենջը։ Պատմեցի ձեզ դրա մասին, ես ունեմ շատ մտքեր, որոնք չեմ ասել ու լավա, որ չեմ ասել։ Հիշում եք, որ որոշ ժամանակ անց ես գծեցի իմ Instagram challenge-ը, Whisper challenge-ը, այն ժամանակ ես նկարել էի հանգեր challenge-ը։ Ուղղակի տեխնիկական պրոբլեմների պատճառով ես դա չկարողացա գցել YouTube։ Մենք մտածում էինք, որ տակեր ենք ունի, նոր նկարենք այդ վիդեոն թող մնա, նորից սկսում ենք տանը նկարենք, բայց քանի որ անթա ձգձգվեց, որոշեցինք այդ վիդեոն գցենք։ Ունեն ստացվեց, որ մենք վիդեոյի մեջ կարճաթևով ենք, ջուրը բացված էր, ու բայց վիդեոն գցեցինք նոեմբեր թե հոկտեմբեր ամսին, հիմա դա կոնկրետ չեմ հիշում։ Ու իմ ստրիմից մի քանի ամիս հետո կամ նույնիսկ մի քանի օր հետո ինձ ասում են, որ մարդ կա, չեմ ուզում շեշտեմ անունը, ով իրա ստրիմերից մեկում ասել է, որ ինքը անում է սենց ասած մի հատ մրցույթ, նույնիսկ չելենջ չէ, մրցույթ։ Հենց իմ հանգեր չելենջի նման նույն չելենջը, ու չի իմանում նույնիսկ այդ ինչ չելենջա, գաղափար չունի, որովհետև ստրիմի ժամանակ ինքը կողքինից հարցնում է, կարճացած չեմ ուզում երկար բացատրեմ, դսեք ես զայնագրությունը։ Տարբերվել իմ մյուս երկու ստրիմներից, ընդհանրապես բոլոր ստրիմերից, որոնք ես տեսել եմ, այսօրվա ստրիմի ժամանակ լինելու է մի խաղ, այսինքն մրցույթ, որը կոչվում է, ինչ էր կոչվում, այս մրցույթի անունը ինչ էր կոչվում, հա, հանգավորում, ես բան եմ անելու, ձեզ ասելու մի նախադասություն, իսկ դուք պետք է այդ նախադասությանը հանգավորված պատասխանեք։ Օրինակ, ես գնացի Դիլիջան։ Լսեցիք ու կարծում եմ ամեն ինչ հասկացաք։ Այդ մարդը հարցրել է Իրանից այդ չելենջի համար, ոչ ինքը չգիտեմ որտեղից իմացել է, ես գիտեմ, այդ մարդը շատ էր գալիս իմ ստրիմերին, ես իրան նկատել եմ, ուղղակի չեմ հասկանում, ինչի համար, ինչի ես դու, առաջիկա մի քանի պայման ու մի քանի պատճառ, որից ես հասկացել եմ, որ դու վերցրել ես այդ չելենջի ինձնից։ Առաջին, դու քո վիդեոյի ժամանակ գաղափար չունես այդ ինչա, նույնիսկ անունը չես հիշում։ Առաջին պատճառ, երկրորդ պատճառ, իրա վիդեոյի տակ ես գրել եմ մեկնաբանություն։ Հենց իրա ստիմից մի շաբաթ հետո ես էի գրել, ստեղ կտեսնեք այդ իմ մեկնաբանությունը ու նույնիսկ ուշադրություն դարձրեք ամիս ամսաթվին, թե ես որ ամսին եմ գրել ու երբ եմ գրել այդ մեկնաբանությունը։ Այդ երկրորդ պատճառը, երրորդ պատճառը հենց այն էր, որ մենք այդ վիդեոն գցել ենք ու շուտ տրամաբանությամբ կարելի է հասկանալ, որ այդ վիդեոն շուտ է նկարահանված, որովհետև մարդիկ կարճաթևով են, ջուր են բացում իրա վրա ու կարելի է տրամաբանել, որ մենք երբեք հոկտեմբեր ամսին այդ ցուրտ եղանակին կարծում ջուր տակ կարճաթև չենք ակնի։ Ու բացավ որոշ ժամանակ, հենց ոչ ինչ որոշ ժամանակ, հենց այսօր ես մտնում եմ իմ անիկո մեկնաբանությունները փակեն, որովհետև կան շատ տարբեր մակարդակների մարդիկ ու ես չեմ ուզում, որ իրանց մեկնաբանությունները կարդաք դուք ու դուք դեզ վածկակ իմ փոխարեն, դրա համար ես փակել եմ մեկնաբանությունները, միչև ես չընդունեմ, դուք չեք տեսնի դրանք։ Դե քանի որ մեկնաբանությունները փակեին, այսօր եկավ հենց այն անձնավորությունը, որ նկարել էր այդ վիդեոն, իրա կոմենթը, որ էլի կտեսնեք, ըստեղ կամ ըստեղ կամ ըստեղ միտեղ։ Կարդալով այդ մեկնաբանությունը հասկանում եմ, որ դու ուղղակի
չգիտեմ, չես հասկանում ինչ ես անում, քոնը ոչ առաջին դու գրել ես վիդեո, քոնը վիդեո չէր, քոնը ստրիմ էր, երկրորդ դու գրել ես չելենջ, քոնը չելենջ չէր, քոնը մրցույթ էր, այնքան բան կա, որ ուղղակի ստեղ իրար չեն կարող համակնեն քո գրածներն ու իմ արածները։ Ու ես չեմ ուզում բարձրաձայնել փակ այդ մարդուն, ես չեմ ուզում բարձրաձայնել թե ով այդ մարդը, որտեղ ես գիտեմ ինչ անինելու, եթե ես հիմա բարձրաձայնեմ այդ մարդուն, չեմ ուզում իրան, չգիտեմ, նվաստացնեմ, վիրավորեմ, ես այդպես մարդ չեմ։ Ուղղակի կասեմ քեզ, ես չեմ ուզում ասեմ, որովհետև գիտեմ, եթե ես հիմա ասեմ իր անունը, շատերը կմտնեն կսկսեն պատմեկտաբանություններ գրել, նույնիսկ իր բաժանորդները կարող է իրանից, չգիտեմ, ադպիս կալինեն, ասենց ասած, բաժանորդակրությունը հանեն, նույնիսկ կարող է մարդիկ գտնվեն ստրայքտեն, դրա համար ես չեմ ուզում ասեմ իր անունը։ Ինքը հաստատ հասկացավ, որ ես խոսում եմ իր մասին, որովհետև, չգիտեմ, ուղղակի հասկացավ, դե չի կարա չհասկանա։ Նու ես քեզ ես վերև մի բան եմ ուզում քեզ ասեմ։ Մտածի առածներիցդ առաջ ու պետք չէր, ես կարծում եմ պետք չէր այդ մեկնաբանությունները գրել, մեկնաբանություն գրել։ Հա, գոնե գրեիր։ Գիտես ինձ ասել են, որ sense challenge կարաս անես, որովհետև տեսել են ես մարդ ու ստրիմին լավ մտաղացումը, բայց ոչ թե։ Գիտես, ես եմ հորինել, սխալ ես անում։ Գրի, եթե դու չես հասկացել ինչ որ հարցեր կան այս առումով, ես կարծում եմ հասկացել, բայց եթե ունես հարցեր, գրի իմ անձնական էջին, այսինքն իմ սոցիալական կայքերից որևէ մեկին, ես կպատասխանեմ ու կասեմ քեզ այն հարցերին կպատասխանեմ, որոնք դու կտաս ինձ։ Չեմ ուզում կռվեմ, չեմ ուզում ինչ անեմ, ուղղակի ասեցի իմ կարծիքը, ուզեցի կիսվեմ ձեզ հետ իմ սիրելի բաժանորդներ ու մի հատ խորհուրդ ունեմ ձեզ տալու։ Մի կրկնեք իմ սխալը, եթե ունեք մտահղացում, եփեք մի ասեք, որովհետև դուք չգիտեք այդ մարդը ինչ կարանի, ես սրանից հետո կներեք, բայց ել չեմ ասելու իմ ապագա մտահղացումների մասին, որովհետև կարող է ելի գտնվեն իր նման մարդիկ, ովքեր վերցնելով իմ մտահղացումը դարձնեն իրանց այսքան հեղինակային իրավունքների խախտում անեն։ Եթե շարունակես սենց, խոսում եմ այն մարդու հետ, որ նկարել է այդ վիդեոն, ստեղ գրես, արելա ուղիղ եթեր։ Ասում եմ քեզ, եթե շարունակես սենց կներես, բայց պետք է ալիքից սթրայք ուղարկեմ, որովհետև դու սենց գտնում ես իմ հեղինակային իրավունքներին, իսկ այդ ես չեմ հարգում տենց մարդկանց, ու ստիված կլինեմ անել այդ քայլը։ Դե այսքանն եմ ուզում ասել, ես կարծում եմ ամեն ինչ հասկանալի է, կարծում եմ չեք, չգիտեմ, ովքեր համաձայն էին իմ հետ, ովքեր հասկացան ինձ, ես շատ ուրախ եմ, ու կարծում եմ նույնիսկ լավ բաներ հասկացաք ինձնից ու նույնիսկ դաս կքաղաք ես պատմությունից։ Այն մարդով որ արելա, չմոռան ես գրի իմ սոցիալական կայքին, ես էլի որոշ բաներ ունեմ քեզ ասելու, չեմ ուզում է հիմա բարձրաձայնեմ այդ ամեն ինչի մասին։ Դե այսքան էի ուզում ասել, ես ձեզ, իսկ հիմա անցնենք արդեն ուրախ նոտայի, նայեք իմ Dodge Judge Challenge-ը, կարծում եմ ձեզ դուր կգա, ես շատ եմ տանջվել դրա համար։ Ու հենց այս Dodge Judge Challenge-ն էլ ես ուզում եմ շեշտեմ, որ հիմա YouTube-ում շատ է տարածված այդ Dodge Judge Challenge-ը, քանի որ իմ կավիճով ներկելու վիդեոնի մեջ, մազերս ներկելու վիդեոյի մեջ, դու ես ասել էի Dodge Judge Challenge-ի մասին, ու շատ են մեկտաբանություններում գրել, արա Dodge Judge Challenge, ու ես ձեր խնդրանքով անում եմ Dodge Judge Challenge, կարծում ես դուր կգա, բայց ես էլի փորձել եմ տարբերվեմ դրա մեր Dodge Judge Challenge-ը արել է ինձ հետ նաև, կտեսնեք, ով ու կարծում ես դուր կգա։ Գնացինք։ Ջա չալենջ, կարծում ես դուր եկավ, եթե դուր եկավ չմոռանաք դնել լայք ու բաժանորդագրվել իմ ալիքին, նաև ամփոփել իմ մյուզիկլին, Instagram-ին ու Rolly Instagram-ին, այդ ամենի լինքերը կլինեն նկարագրություն հատվածում, ու կարծում եմ իմ սկզբի խորհրդերից էլ դուք շատ բան քաղացիք ու ձեզ դուր եկավ։ Դե ինչ, ստացություն, կհանդիպենք նոր վիդեոյում։ Ստացություն։